մահապեմ գոչվի, մենք բոսո բադյարկությունը սովորություն ունինք վախճանած բադյարկներու համար, իրենց տարիթարցին, մահապեմ բադրասել, այսինքն պեմը, այսինքն խորանի վրա անգյում մզադել և եմի փորոն և եպիսկոպոսական ըսկես տնեն, որբեսի մեզի հիշեցնեն մեր հայրաբետները, բոսո բադյարկները և իմասնավորի, որ կգադարենք տարեթարցը, այսինքն մահվան տարեթարցը, այդպեսով մեր հիշողության արջև գպրենք անոնց երևույթը, վարկը, մեզի հետ անցած ժամանակները և այնի, այս բոլորը, ժողովուրդը և մենք այսպես իմդի գպերենք, որ այս բոլոր բաները և կհիշենք իր անունը և հոգեանքիստյան բաշտոն կգադարվի իրենց հոգիներուն համար, անցյալ գիրակի արդեն հոգեանքիստ կադարեցինք ներառյալ վախճանած եռանաշնոր Մեսրոպ բադյարկինան հոգին համար ավոտեցինք այսպես։ Մարդավետ, մենք գիրակի օրը կսպասենք պատմական օր մնե այս համայնքին համար, նաև հայության համար, բոսո 84-րդ բադրիարկը մենք հողին բահ պիտի տանք, պիտի գադարվի հատուկ արարողություն, այդ մասին եկեղեցվո մեջ լալիկ արարողություններում մասին ինչ տվյալներ ունիք, ինչ մանրամասնություններ կրնաք տալ։ Իմասնավորի, սա ասեմ քահանաներու համար, եկեղեցական գարքով ընդունված ցևը վերջին օձում կատարեն։ Մի փոքր դերություն տամ իրականության մեջ այս բոլոր ժողովրդին համար էր, բայց եկեղեցվող հայրերը այն մեծ կարկացրեցին, որ վերջին օձումը նաև մկրտության ժամանակ ըլլա ժողովրդին համար։ Ուրեմն, երբ որ քահանամը գոծվի, երբ որ վախճանի այդ քահանան, վերջին օձման գարկը գա, վերջին անգամ գոծվի և այսպես հուղարգավորվի։ Բադյարկներն այն շուշտ ասոր մասն են և մենք վերջին օձումով բադյարկայրը պիտի հող հանցնենք։ Ուրեմն գարկացություններն են անշուշտ Երուսաղեմի բադյարկայր բիդիկա, ամերամետի բադյարկ սրբազանը բիդիկա, Էջմիածնեն երեք եպիսկոպոսներ բիդիկան, Անտիլիասեն երկու եպիսկոպոսներ բիդիկան և այսպես, անշուշտ հոգևորականներ, վարդապետներ ալ բիդիկան, բայց վերջին օսման գարկը տասավորված է հիմա մեր Արամ Սրբազանը բադրիարկական ընդհանուր փոխանորդը իմ կիցած չապովս պիտի օձե, անշուշտ աթորները իրենց խոսքերը պիտի ունենան և բադարակիչը պիտի լա գարձեմ, եթե չեմ սխալիր, մայր աթորը Թիվանամեդը և այսպես կարկացություններ, շատ մանրամասները չմտնեմ և այս բոլորը պիտի ըլլան և անշուշտ քահանաները մենքալ ելքի թափոր մնալ պիտի ըլլա օձում են հետո, երկի թափոր պիտի լա, այդ երկի թափորի ընթացքին քանիցս ավետարաններ պիտի գարտացվի, հոգվոցներ պիտի ըսվի, իր հոգին համար աղոտ պիտի լա, հետո բադյարկարան պիտի դարվի, բադյարկարան թրան արջև նույնպես արարողություն պիտի լա, աղոտ պիտի լա, շարական պիտի լա, անգևերջ այս բոլորը ըլլալի հետո քերեզմանադուն պիտի երթանք կարկատրված գարքերով և այդն ամեն մեկն համար և այնտեղ նորեն թափոր պիտի գազմենք և թափորով պիտի տանինք փորված քերեզմանին գլուխը և այդ թափորով շարականներով, աղոտներով պիտի թաղվի գարքերուն համացայն պիտի թաղվի։ Այո, Շիշլիի մեջ, մենք Շիշլիի քերեզմանադունը ունինք բադյարկներու թաղ, ասենք այսպես, այնտեղ ուր բադյարկներ թաղված են միայն, ուրեմն պիտի տեսնեք, դուքալ պիտի սփրեք հավանաբար, շնորհք բադյարկ, Կարիքին բադյարկ, անգևերջ Մեսրոպ բադյարկը և մեկ կարգի վրա են, իսկ Օրմանյան բադյարկին բանը, քերեզմանը ասոնց եդևն է։
Bir desna karten, Cervuray mer jovurtan bir desna, Şişli kerezmanın masnavor ta uning badjartneru hamar.